Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը վստահեցնում է տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման շրջանակում ճանապարհի վերահսկողությունը մասնավոր ընկերությանը արտապարտ վիրակելով ինքնիշխանության սկզբունքը չի խախտվում։ Պաշտոնյանն նաև վստահեցրել է նույնիսկ այդ դեպքում Հայաստանի մաքսավորներն ու սահմանապահները հսկողություն են իրականացնելու։ Նիկոլ Փաշինյանն օրերս հայտարարել էր, թե Հայաստանը պատրաստ է ճանապարհներ տրամադրել Նախիջևանի հետադրյալների կապի համար, առանց մեր տարածքային ամբողջականությունը սահմանների անխախտելիությունը նսեմացնելու և կասկածի տակ դնելու։ Նշել էր, թե անվտանգության ապահովման լրացուցիչ գործառույթներ կարող են իրականացնել նաև Հայաստանում լիցենզավորված գործունեություն ծավալող, օրինակ, պահնորդական կազմակերպությունները։ Կառավարությունը սեպտեմբերի 5-ին կհաստատի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որից հետո փաստաթուղթը կուղարկվի սահմանադրական դատարան, հայտնել է արտարադատության նախարար Գրիգոր Մինասյանը։ Նա կանոնակարգը կոնսենսուսային և որակյալ փաստաթուղթ է որակել ՀԱՀԿ-ի ուղեցույցին համապատասխան։ Հայաստանի կառավարությունը սեպտեմբերի 2-ին հրապարակեց Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, որն օրերս Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեցրել ու ստորագրել են։ Հայաստանը դե յուրե շարունակում է մնալ հապկիլի իրավանդամ, հայտարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, հավելելով, որ Մոսկվան ակնկալում է, որ Երևանը կվերսկսի լիարժեքորեն մասնակցել հապկի գործունեությանը։ Երևանը դե յուրե մնում է հապկիլի իրավանդամ և պահպանում է համապատասխան իրավունքներն ու պարտականությունները։ Հիմա Հայաստանի ղեկավարությունը հավատարիմ է մնում նման փոխգործակցությունից հեռանալու քաղաքականությանը, որը Մոսկվայի կարծիքով հակասում է հայ ժողովրդի շահերին, ասել է Զախարովան։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնենք, հայտարարել է Երևանը, Երևանի անդամակցությունը հապկին դեֆակտո սարեցված է, հնարավոր է սարեցվի նաև դե յուրը, եթե դաշնակիցները չփոխեն իրենց դիրքորոշումը։ Միջերկրական հանգամանքներ են պարզվել սեպտեմբերի 2-ին զորամասերից մեկի պահպանության գոտում արտական դիրքում զինծառայող Էդգար Ալեքսանյանի մահվան դեպքի հետ կապված։ Զինծառայողի դին հայտնաբերվել էր Կզակի շրջանում հրազենային վնասվածքով։ Քնչական կոմիտեի տեղեկացմամբ փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ մեկ այլ զինծառայող Հ.Ե.Ն. պարբերաբար նվաստացրել է Էդգար Ալեքսանյանի անձնական պատիվն ու արժանապատվությունը, հնչեցրել հայհոյանքն էլ, հարվածել, ինչն էլ վերջինին դրդել է ինքնասպանության։ Ալեքսանյանի ծառայակցին մեղադրանք է առաջադրվել, նա կալանավոր Վացեմ. Վանաձորի գլխավոր ճարտարապետ Սուրեն Աբովյանը 2 ամսով կալանավորվել է Գլորիա Կարի ֆաբրիկայի սեփականատեր Բաքրատ Դարփինյանի և նույն գործով նախորդին ձերբակալված ևս 4 անձանց մասով առայժմ մանրամասներ չկան։ Ըստ տեղեկությունների ձերբակալված պաշտոնյաները կասկածվում են ապօրինի շինարարական թույլտվություններ տրամադրելու համար։ Կառավարության նիստի ժամանակ հոսանքի անջատման պատճառը բարձրավոլտ էլեկտրացանցերում կատարվող աշխատանքներն են եղել, այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտնել է Հայաստանի էլեկտրական ցանցերի տնօրենների խորհրդի նախագահ Կարեն Դարփինյանը։ Ինչ վերաբերում է օգոստոսի 7-ին օպերայում ներկայացման ժամանակ հոսանքի անջատմանը, Դարփինյանն ասել է, խնդիրը կապված է եղել տրանսֆորմատորի թերության հետ, որի մասին մասնագետները հայտնել էին թատրոնի աշխատակիցներին։ Հետ Պաշտոնյան նշել է, նախատեսում են Հայաստանում մալուխների թարմացում ու ենթակայանների կառուցում վերակառուցում, ինչը 98% հուսալիություն կտա։ Էլ ցանցերում չեն բացառում, որ այս ընթացքում նույնպես հոսանքազրկումներ կարող են լինել, բայց ըստ ընկերության ղեկավարի միակ ելքը դա է։ Հրաստանի կառավարությունը շարունակում է խիստ մտահոգիչ ուղությամբ ընթանալ, հայտարել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Այդ ուղությունն ավելի է հեռացնում Վրաստանը Եվրատլանտյան ուղեգծից, Վրաստանի հետ հարաբերությունների համապարփակ վերանայումը շարունակվում է և այդ ուղությամբ նոր քայլերը չեն բացառվում, ասել է նա, ընդգծելով, որ Վաշինգտոնն արդեն իսկ պատժամիջոցներ է կիրառել վրացական իշխանությունների մի շարք ներկայացուցիչների նկատմամբ, ինչպես նաև սառեցրել է Թբիլիսիին հատկացվող 95 միլիոն դոլարի օգնությունը։ Հրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն ավելի վաղ հայտարարել էր, թե Թբիլիսիին պատրաստ է վերագործ սարկել ԱՄՆ-ի հետ իր կապերը համագործակցության և երկկողմ հարաբերությունների ամրապնդման նպատակով։ Լեհաստանի զինված ուժերի օպերատիվ հրամանատարությունը հայտնում է, որ Ուկրաինայի վրա ռուսական հերթական հարձակման պատճառով օթեն բարձրացվել լեհական ռազմական ինքնաթիռներ։ Լեհ զինվորականները հայտնում են, որ ռուսական հերահար ավիացիայի ինտենսիվ ակտիվություն են նկատում Ուկրաինայի տարածքում օբյեկտներին օթային և հրթիռային հարվածների կապակցությամբ։ Լեհաստանն ամեն ինչ անում է իր օթային տարածքի անվտանգությունն ապահովելու համար։ Լեհական ավիացիան վերջին 8 օրվա ընթացքում 3-րդ անգամ է օդ բարձրացվում Ուկրաինային ռուսական լայնածավալ հարվածների պատճառով։